ես վստահ եմ, որ պետական մարմինների տիրապետության ներքո դան մարդի մեկի հոկտեմբեր 27-ի այս վերջի և բոլոր ընդրությունների վերաբերյալ Սերժ Սարգսյանի, Հովիկ Աբրահամյանի, որպես շտաբի պետի, մարզպետների, քաղաքապետների, գյուղապետների, նախարարների, խոսակցությունների, ձայնագրությունները, ընդրությունները գեղձելու և գեղձիկները արձանագրելու կամ քոնը դերականալու իմաստով։ Եվ եթե դուք ունեք նժդեական որևէ մի հյուլը, բացեք այդ ձայնագրությունները։ 101 Watergate կա Հայաստանում, և ինձ կամ Հայաստանի քաղաքացուն չսպառնացեք որևէ մի բանով։ Եթե ուզում են ինձ վարգապետելու համար մի քանի առանցին վերցրած նախադասություն դար, այդ նախադասությունը հետևյալն է, ես պահանջում եմ ամբողջական տեսակությունը, ասում եմ ես ձեզ հարկում եմ, ձեր հետաքրքրի համար, ձեր անցած պետական ծառայության համար, շնորհակալություն, որ միդիաները բացվել են 5 տարիների ընթացքում, եվ ուրիշ ոչինչ, բացեք։